մեր տեղեկատվության հարգենք անուն հայրենիքյան մահացած հայրենիքների վաղ նշանակը։ Խոսքը տրվում է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության հարգելի նախարար, երկրապահ կամավորական միության հարգելի նախագահ, մեծարգով երկրապահներ, պետական այրեր, հոգևոր այրեր, հարգելի ներկաներ, այսօր մենք նշում ենք երկրապահ կամավորական միության 30-ամյակը ճգնաժամի պայմաններում, աշխարհքաղաքական ճգնաժամի, Լեռնային Ղարաբաղում հաստատված հումանիտար ճգնաժամի և ընդհանրապես աշխարհակարգի հլուզման պայմաններում և երկրապահ կամավորական միության 30-ամյակը իհարկե առաջին հերթին արժևորելու առիթ է ձեր անցած ճանապարհը, շնորհավորելու մեզ բոլորիս այդ առիթով, որովհետև երկրապահ կամավորական միության 30-ամյակն է, բայց իրականում երկրապահության պատմությունը և երկրապահի պատմությունը մի փոքր ավելին է, այն իրականում կապ ունի Հայաստանի 3-րդ Հանրապետության ստեղծման և պետականակերտման հետ։ Եվ թույլ տվեք ասել, որ երկրապահ հությունը իմ ընկալմամբ առաջին հերթին ձևավորվեց որպես մտածողության փոփոխություն, և այդ մտածողության փոփոխության առաջին կրողը հենց Վազգեն Սարգսյանն էր։ Ո՞վ էր Վազգեն Սարգսյանը, մենք նրան հիմա գիտենք որպես սպարապետ, որպես Հայոց բանակի հիմնադիր, որպես երկրապահ կամավորական միության հիմնադիր։ Բայց թերևս վստահ չեմ, որ ներկաներից բոլորը գիտեն, բայց Վազգեն Սարգսյանը նույնիսկ բանակում չէր ծառայել, խորհրդային բանակում, և նա խոստումնալից գրող էր, խոստումնալից կազմակերպիչ, մշակույթի ոլորտի խոստումնալից գործիչ, ինչպես ստացվեց, որ նա դարձավ Հայոց սպարապետ, առաջին հերթին մտածողության փոփոխության բերում, որովհետև այդ մտածողությունն է հասկանալ, ինչ է կատարվում և ադեկվատ արձագանքել կատարվողին, դա է մտածողության փոփոխության ամենակարևոր բաղադրիչը։ Եվ Վազգեն Սարգսյանը հասկացավ, որ Հայոց պետականությունը ամենակարևորն է և ամեն ինչից վեր։ Ես շատ ուրախացա, երբ որ տեսա, ահա այս պաստառը, որտեղ Վազգեն Սարգսյանի ժառանգությունից շատ բան կարելի է թվարկել, այս բոլոր պատերը կարելի է զարդարել Վազգեն Սարգսյանի ժառանգությամբ, բայց շնորհակալ եմ, որ ընտրված է հենց սա, որովհետև խոսքը պետության մասին է և պետականության մասին է։ Ինչի համար է պայքարել Վազգեն Սարգսյանը, և պիտի ասեմ նաև իմ համոզմունքը, թե ինչու է սպանվել
Վազգեն Սարգսյանը. Իմ համոզմունքն է, որ Վազգեն Սարգսյանը պայքարել է պետության և պետականության համար. Սա շատ կարևոր արձանագրում է. Տեսանյութում հիշատակվեց Անդրանիկ Օզանյանը, խոսվեց նրա ողբերգության մասին. Ես համոզված եմ, բոլորս գիտենք, որ հենց Վազգեն Սարգսյանն է եղել Անդրանիկ Օզանյանի աճյունը Հայաստանի Հանրապետություն տեղափոխելու նախաձեռնողը, իսկ ինչու էր դա այդքան կարևոր նրա համար։ Մի շատ կարևոր պատճառով, որովհետև Վազգեն Սարգսյանը գիտեր, թե որն է Անդրանիկ Օզանյանի ողբերգությունը։ Անդրանիկ Օզանյանի ողբերգությունը իրականում զորավարի, ազգային ազատագրական պայքարի զորավարի և պետականության դիսոնանսի մեջ է։ Այո, տեսանյութի մեջ հիշվեց, որ Անդրանիկ Օզանյանը ի վերջո ստիպված եղավ հեռանալ։ Ինչու ստիպված եղավ հեռանալ? Որովհետև ինքը չկարողացավ իր տեղը գտնել պետության և պետականության պայմաններում։ Վազգեն Սարգսյանը Անդրանիկ Օզանյանի աճյունը վերադարձրեց ոչ թե հայրենիք, այլ վերադարձրեց պետություն, որովհետև Վազգեն Սարգսյանը ուզում էր ֆիդայում և պետության հաշտություն, Վազգեն Սարգսյանը ուզում էր, որ Հայոց պետականության երրորդ հանրապետության հիմքում ընկած ֆիդային, եկեք ասենք առանց երկրապահության և առանց երկրապահի մենք անկախություն չենք ունենա։ Բայց երկրապահի արյունով ձեռք բերված անկախության, խաղաղության և պետականության հարաբերություններում իհայտ եկան խնդիրներ։ Եվ մենք հատկապես, մենք մեղքը կորցենք Վազգեն Սարգսյանի և մեր բոլոր ընկած եղբայրների առաջ, եթե ես մասին չխոսենք։ Եվ Վազգեն Սարգսյանը Անդրանիկ զորավարի աճյունը բերելով Հայաստանի Հանրապետություն պետական արարողակարգով նրա հուղարկավորությունը կազմավորելով անկախության հիմքում ընկած, անկախության համար կյանքը տված նահատակների պանթեոնում նա այդ հաշտությունն էր ուզում, նա այդ հաշտությունն էր փնտրում, ավելի ճիշտ հաշտությունն էր ճիշտ չի ասել, ավելի ճիշտ կլինի ասել ներդաշնակությունը, որովհետև ֆիդայական ջոկատը, այո, էլ եմ ասում, մենք առանց 500 մահապարտների էտել եկեք հասկանանք, մոտավորապես 3 միլիոն մարդ քվյարկել էր անկախության օգտին, բայց Վազգեն Սարգսյանը ստիպված էր փնտրել 500 մահապարտ։ Եկեք ես հարաբերակցությունը հասկանանք, 3 միլիոն այո քվյարկած մարդ և 500 մահապարտի անհրաժեշտություն։ Սա էլ մենք պետք է հասկանանք։ Եվ իմ համոզմունքն է, ես շատ հաճախ եմ մեր քննարկումներում ասում, որ պետությունը հիմնվում է հանուն այդ պետության սեփական կյանքը տալու պատրաստակամության վրա։ Եթե չկա տենց պատրաստակամություն, չի կարող լինել պետություն։ Բայց մյուս կողմից շատ կարևոր է սրաշարունակությունը, որովհետև պետությունը մի տեղ չէ, որտեղ մարդիկ պետք է մեռնեն, պետությունը մի տեղ է, որտեղ մարդիկ պետք է ապրեն։ Անկախությունը նրա համար չի, որ մարդը անդադ մեռնի այդ անկախության համար, անկախությունը նրա համար է, որ մարդը ապրի անկախ, լինի անկախ, լինի պաշտպանված, լինի երջանիկ, լինի բարեկեցիկ։ Ինչ պատիվ է ընձեռնվել աշխատել և մտածել այն աշխատասենյակում, ուր սպանվելուց մի քանի ժամ առաջ նստած աշխատելիս է եղել Վազգեն Սարգսյանը։
Եվ ես հիմա պիտի մի բան ասեմ, որ շատ եմ մտածել, ոչ մի անգամ չեմ բարձրաձայնել, իհարկե Սասուն Միքայելյանը խոսեց հոկտեմբերի 27-ի մասին, հոկտեմբերի 27-ի սպանությունը, աբեկչությունը բացահայտելու մասին, դա իրավապահների գործն է և համոզված եմ, որ ամեն հնարավորը կարվի դրա համար։ Բայց թույլ տվեք ձեզ հետ կիսել իմ համոզմունքը, թե ինչու է սպանվել Վազգեն Սարգսյանը։ Իմ համոզմունքն այն է, որ Վազգեն Սարգսյանը սպանվել է, որովհետև նա վերջնական և միանշանակ որոշում էր կայացրել, նա հասկացել էր այդ անհրաժեշտությունը։ Բայց նաև վերջնական որոշում էր կայացրել ազգային ազատագրական պայքարը վերաձևակերպել և դարձնել պետականակերտման պայքար, պետության պայքար, պետության ինստիտուցիոնալ կայացման պայքար, պետության հզորացման պայքար, որովհետև մենք չենք երբեմն հասկանում, և սա է մեր մեծագույն պրոբլեմը, մեր իրականության մեջ միշտ չի, որ պետություն և հայրենիք ընկալվում են նույն կերպ։ Եվ այդ ընկալումների ճեղքում է, որ ի հայտ են գալիս մեր բոլոր պարտությունները։ Մենք պետք է նույնացնենք հայրենիք և պետություն հասկացությունները, որովհետև պետությունը շատ կոնկրետ է։ Եվ եթե հայրենիքը պետություն չէ, ցանկացած ուրիշ պետություն կարող է դառնալ հայրենիք։ Եվ ես ուզում եմ կրկին շնորհավորել մեզ բոլորիս երկրապահ կամավորական միության 30-ամյակի առիթով։ Բայց ուզում եմ ասել, որ այն փոփոխությունը, որ տեղի ունեցավ Վազգեն Սարգսյանի մտածողության մեջ, երբ խոսում եմ Վազգեն Սարգսյանի մասին, միայն իր մասին չեմ խոսում, որովհետև այդ փոփոխությունը բերեց շատ ավելի լայն փոփոխությունների, որովհետև դարակազմիկ մարդու մասին եմ խոսում, բայց 99 թվականին այդ մտածողության փոփոխության ընթացքը կանգ առավ, որովհետև մի անգամ փոխված մտածողությունը նույնքան արդիական չէ 10 տարի հետո, 15 տարի հետո, որովհետև աշխարը փոխվում է և մտածողությունն էլ պետք է աշխարի հետ փոխվի սեփական ակունքների չկտրվելով։ Ես դա համատում եմ հրթիռի թռիչքի հետ, երբ որ հրթիռը փոխվում է երկրից, մի որոշակի բարձության վրա առաջին աստիճանի նրա շարժիչները փոխվում են, բաց են թողվում, որովհետև եթե նույն շարժիչները նույն բանաձևով մնան այդ հրթիռի վրա, այդ հրթիռը մի կետի վրա կտանգնի և կընկնի։ Այդ առաջին աստիճանի հրթիռները բաց են թողնվում, որպեսի միանան երկրորդ աստիճանի հրթիռները, որպեսի ապահովի առաջընթացը, որպեսի հաջորդ փուլում արդեն միանան երրորդ աստիճանի հրթիռները, որոնք հրթիռը կհասնեն նպատակակետին։ Սա մտածողության փոփոխության հետ եմ զուգահեռտանում, Վազգեն Սարգսյանը մեր առաջին աստիճանի հրթիռն էր, բայց որը նույնիսկ այն կետում չթողեց, որովհետև իհարկե ժողովրդավարական երկրում Վազգեն Սարգսյանն էլ ոչ մեկ հավերժ չէր կառավարել։ Եվ շատ կարևոր է, որ մենք այս ընթացքը շարունակենք, բայց այս ընթացքը շարունակում ենք մենք, այն մեծամասշտաբ բարեփոխումները, որ տեղի են ունենում բանակում, զինված ուժերում, դրանք Վազգեն Սարգսյանի անվան բարեփոխումներն են, մենք այդպես չենք անվանում, բայց ես ուզում եմ մեր բոլորիս ուշադրությունը հրավիրել, որ այսօր Հայաստանի Հանրապետությունում զինված ուժերում մի մարմին կա, որ անվանակոչված է Վազգեն Սարգսյանի անունով, դա Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանն է։ Սա հաջորդ ամենաուժեղ ուղերձն է։ Հայրենասիրությունը, էմոցիան,
շատ կարևոր է։ Բայց 21-րդ դարում հայրենասիրությունը կթուլանա առանց գիտելիքի։ Էմոցիան ինքը իր դեմ կշրջվի առանց գիտելիքի։ Եվ մենք պետք է կարողանանք այս ճանապարհը շարունակել եւ այդ ճանապարհին հիշել այս ուղերձը, որը անկախության մասին է, որը ինքնիշխանության մասին է, որը պետության մասին է։ Եվ մենք Վազգեն Սարգսյանի անունից պիտի չվախենանք ասել. Հայրենիքը պետությունն է, և պետությունը հայրենիքն է։ Շնորհավորում եմ բոլորին, երկրաբաղ կամավորական միության 30-րդ տարեդարձի առիթով և կեցե Հայաստանի Հանրապետությունը։